ողջունում եմ ձեզ այսօր այս կարևոր միջոցառմանը մասնակցելու համար։ Բյուջեներ քաղաքացիների համար ծրագիրը ֆինանսավորվել է Եվրոպական միության կողմից, ինչպես նշեց իմ գործընկերը, իրականացվում է երեք կազմակերպությունների կողմից։ Հիմնական նպատակն է ուժեղացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունները բյուջետային գործընթացի մշտադիտարկում, շահերի պաշտպանություն իրականացնելու համար։ Յուրահատուկ է ծրագիրը նրանով, որ մենք նոր ավելացված արժեք ենք փորձում ստեղծել, այսինքն վերապատրաստում ենք երիտասարդ մասնագետների եւ իրենց տրամադրում ենք քաղաքացիական հասարակության կազմակերպություններին մեկ տարվա ժամկետով աշխատանքային պայմանագրի հիման վրա, որպեսզի նրանք օգնեն քաղաքացիական հասարակության կազմակերպություններին զարգացնել իրենց բյուջետային կարողությունները։ Ծրագրի շրջանակներում արդեն մենք ունեցել ենք դրամաշնորհների մի փուլ, որի ընթացքում արդեն 4 կազմակերպություններ մշտադիտարկում են իրականացնում տարբեր ոլորտներում բյուջետային գործընթացների, նաև մշակում են ոլորտային պարզեցված բյուջեներ, և այժմ մենք երկրորդ փուլում ենք և շուտով կտրամադրենք նոր դրամաշնորհներ հասարակական կազմակերպություններին և մշտադիտարկման, և արդեն շահերի պաշտպանության իրականացման։ Ընդհանրապես ծրագիրը 4 ոլորտներում է աշխատում՝ արդարադատություն, սոցիալական ոլորտ, կրթություն և գյուղատնտեսություն։ Փորձում ենք այս 4 ոլորտներում հենց զարգացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունները։ Ծրագիրը նաև յուրօրինակ է նրանում, որ ստեղծել ենք Budgets.am տեղեկատվության տարածման և գիտելիքի փոխանակման հարթակը, որտեղ պարզեցված կերպով այսօրվա ժամանակակից տեխնոլոգիաները օգտագործելով փորձում ենք տեղեկատվությունը բյուջետային տարածել քաղաքացիների շրջանում, ինչպես նաև ունենք տարբեր վերլուծություններ, որոնք արդեն նախատեսված են մասնագետների, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար։ Արդեն կայքը բավական տարածում է գտել, սոցցանցերը զարգացվում են ու յուրաքանչյուր, չգիտեմ, փոքր վիդեոներ, ռիլներ ունենում ենք բազմահազարանոց դիտումներ, երևում է, որ քաղաքացիներին այդ տեղեկատվությունը հետաքրքիր է ընդհանրապես, ու փորձելու ենք նաև այս ուղղությունը զարգացնել։ Շատ կարևորում ենք քաղաքացիական հասարակություն, պետական մարմիններ կառուցողական ձևաչափով երկխոսությունը, կարծում ենք, որ դա այլընտրանք չունի, և քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունների զարգացումը այս ոլորտում նպաստելու է ոլորտային քաղաքականությունների ավելի արդյունավետ իրականացմանը, բարելավմանը, և օգտվելով առիթից նաև շնորհակալություն եմ ցանկանում հայտնեմ ոլորտային պետական մարմիններին, Արդարադատության նախարարության, Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, Էկոնոմիկայի նախարարությանը, Կրթության նախարարությանը, ինչպես նաև հիմնական գործընկեր Ֆինանսների նախարարությանը, ովքեր ամեն կերպ աջակցում են այս ծրագրի իրականացմանը և զարգացմանը։ Չչարաշահելով ձեր համբերությունը, ցանկանում եմ այսօր արդյունավետ աշխատանք և կրկին անգամ բոլորիդ ողջունում եմ այս միջոցառմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն։